Մի քանի հարցադրում հնչեց, որոնց առաք անդրադառնամ եւ պարզաբանեմ։ Նախ եւ առաջ վտանգավորության ստատիստիկայի այլ տվյալների հետ կապված, ուրեմն մեր ուղիղ շահառուները պետավտոտեսչությունն է, որի հետ բազմաթիվ քննարկումներ են եղել նաեւ այս աշխատանքային խմբի հետ, այդտեղ ներգրավված են եղել եւ կազմակերպություններ տարբեր տեսակի եւ ներգրողներ եւ բոլոր գնահատականները ներկայացվել են վտանգավորության հետ կապված։ Կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր ձեռք են բերել եւ սեփականության իրավունքով տնօրինում են այդ մեքենաները, մենք պետք է թույլ տանք, որպեսզի իրենք շահագործեն, ավելորդ խնդիրներ չառաջացնենք իրենց համար, հաշվի առնելով, որ նաեւ վտանգավորության որոշակի աստիճան կա եւ առաջիկայում նաեւ մենք քննարկում ենք որոշակի տեխնոլոգիական լուծում տալու հետ կապված, օրինակ աջ կողմում որևէ կերպ տեսանելիության ապահովման բարձրացման հետ կապված, որը մենք կառաջարկենք եւ կքննարկենք, եթե հետաքրքրություն կա, կարող ենք միասին քննարկել պետավտոտեսության հետ, նույնպես գնում են այդ խոսակցությունները, որպես պահեստամաս ներմուծելու համար գործում է ռեժիմ, որը թույլ է տալիս որպես պահեստամաս ներմուծել, հետագայում նույնպես թույլ կդա, հաշվի առնելով նաեւ, որ մեքենաներ կան առկա, որոնք պահեստամասերի կարիք կունենան։ Ուրեմն ձեռքբերման հետ կապված, այո, հստակ նշված է ձեռքբերում, ոչ թե վճարում, որպեսզի մենք կարողանանք խուսափել հետագայում որևէ կերպ շահարկումներից։ ձեռքբերում նշանակում է, որ մաքսային մարմինը պետք է համապատասխան փաստաթղթերի ստանալուց հետո արձանագրի, որ այդ գույքը ձեռք է բերված մինչև 2018 թվականի դեկտեմբերի 30-ը։ Նաև ուզում եմ նշել, որ 30-ն է նշած, ոչ թե 31-ը, որտեվ 31-ը էլ հնչեց։ Այստեղ նաև հարց հնչեց անձնական գույքի հետ կապված։ Կարող եք, եթե ամփոփեք, կարող եք։ Շատ արագ վերջացնեմ, ուղղակի քանի որ օրենքը արգելում է աչակողմյա ղեկային տեղաբաշխումը մեքենաների ներմուծումը, ապա այդ դեպքում նույնպես արգելելու է։